Դատական որոշում կա միայն Միքայել Սրբազանի վերաբերյալ։ Կարծում եմ խիստ է։ Ամբախ զամբախ խոսելու համար 2 տարի տալը խիստ է։ Եւ այդ տեսակետից միգուցե դուք զարմանաք, բայց ես կառաջարկեի ներմուծել Իրանից պատժամիջոց, իրենք ասում են փետերով խփել, հա, 10 փայտ կամ 20 փայտ, չպոտավորել։ Որտեւ այդ հանցանքը ոչ է նա անպատիժ թողես, ոչ էլ է նա բանտ նստացնես։ Եւ կարծում եմ մեր շատ եւ շատ ամբախ զամբախ խոսողները, եթե իմանային, որ նման պատիժ գոյություն ունի, հա, ճիպատավորում, կխուսափեին դրանից։ Որտեւ մի անգամ կնշանակվեր 10 ճիպոտ, մյուս անգամ 15, մյուս անգամ հրապարակային ճիպատավորում, ոնց է դրանից հետո քո քաղաքական հայացքներ արտահայտելու։